Շիրակի մարզի Համասիա համայնքի բնակիչ, Արցախյան պատերազմում անձնվիրաբար կռված եւ հանուն հայրենիքի կյանքը նվիրաբերած Սերյոժա Սևակի Գալոյանի ծննդյան 26-րդ տարեդարձն է։ Ծննդյան համար ամեն ինչ պատրաստ է, բացակայում է միայն հոբելյարը։ Սերյոժա Գալոյանը ազգային անվտանգության ծառայության սահմանապազոր կերում պատերազմի մեկնարկից մինչև հոկտեմբերի 19-ն անձնվիրաբար մարտնչել էր հանուն հայրենիքի։ Սերյոժայի մահվան բոթը փոխել է ընտանիքի յուրաքանչյուր անդամի կյանքը։ Նա ընտանիքում 3-րդ ամենակրտսեր զավակն էր։ Մայրը մինչ օրս չի համակերպվում որդու կորստի հետ։ Ամեն օրը սկսում է նրա հետ զրույցով։ Հունիսի 6-ին էլ մեծ սեղան էր գցել, որդու ծնունդն էր նշում։ Մտածելով, որ այս տարի էլ Սերյոժան հերթական անգամ տարեդար ծտոնում է աշխատավայրում։ Ինքը միշտ սիրել էր իր ծննդյան օրերը, շուկով մեծ նշել իր ծնունդը, անցյալ տարի զորքի հետ էր նշել, աշխատանքի էր, այս տարի նորից նշեց զորքի հետ։ Ես պատկերացնում եմ, որ իմ տղան այնտեղ է, գալու է, կսպասեմ, ու ինչ-որ մի տեղից, ինչ-որ մի օր գալու եմ տղեն, անպայման, մամային այսքան տխուր ինքը չէր կարա թողնել։ Ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերում աշխատելը Սերյոժայի նախաձեռնությունն է եղել։ Ծնողները չեն միջամտել։ Հայրենասիրությունը նրա մեջ դեռ մանկուց է դրսևորվել։ Հոգու ցավով, բայց հպարտության զգացումով էին պատմում ծնողները։ Դպրոցական ժամանակ ինքը միշտ երկրապա եղել։ Փոքրուց երազել էր այդ ամենը, պես էլ շարունակեց։ Բայց չարաբաստիկ պատերազմը չթողեց իմ երեխա մինչև վերջ։ Ինքը շատ նպատակներ ուներ, երազանքներ, զանգարեցին, ասացին, որ կան ներկայանան աշխատանքի վայր, գնացել էր, հետո զանգարեց, դե մամ իմ պայուսակս պատրաստեր, գալիս եմ տանելու, ու ինք չէ գավ, ինչ-որ մարդիկ եկան իրա իրերի հետևից։ Ու ամսի 28-ին, սեպտեմբերի 28-ին գնացել էին արդեն այնտեղ Հորադիսում, մենակ Հորադիսը չի եղել, մեզ խապելով Հորադիս ենք, շատ լավ ենք, ամեն ինչ լավ է, բայց ոչ մի բան լավ չի եղել։ Պատերազմի դաշտում թշնամու նռնակից 2 անգամ հաջողվել էր փրկվել, սակայն 3-րդը մահացու է եղել, պատմում է հայրը։ Մեկը, ասենք, ականը տերակել է, իրա բրոնժիլ հետ նեպայի, մեկը դիպու կարն է խեպը, էլի դիկ է պայի, պատրոնը մոդեն էր, բայց կախած էր, կսեր դիկ տանեմ իմ հիշադակ մնանձ պատերազմից։ Եղել 2 անգամ բրոն ժիլետ իրան պահել է, այս անգամ էլ չփրկեց։ Տնակի պատերն ամբողջությամբ զարդարված էին որդու նկարներով և ձեռքի աշխատանքներով։ Ինքը որոշել էր, որ 15 օրվա ընթացքում որ իջներ էր, ինքը միշտ զբաղվեր այդ գործով, որ իջները քանդակագործություն են էր, այդ գործիքները արդեն առել էինք իր համար, ամեն ինչ որ ինքը կուզեր, ինքը իր նպատակին չհասավ էլ։ Անչափ բարի, խելացի ու նպատակասլաց էր Սերյոժան, ուներ բազմաթիվ երազանքներ, որոնք այդպես էլ անկատար մնացին։ Ասում է մայրը, նշելով, որ Սերյոժայի առաջին սուրբ ու նվիրական երազանքը տնակը Քարաշեն տան վերածելն էր։ Այսօր որդու երազանքները փորձում են իրականացնել ծնողները։